Երեխեք, ասում եմ կարողա չգտնենք։ Զարա հո նասկի թայ չի որ չգտնենք։ Երեխեք, կարողա սումուչկայի մեջ համնացել։ Ոայ, Լիլի, ոնց ես պատկերացնում, 1.70 բոյով Սոնային մեկի սումուչկայի մեջ մնում։ Աղջիկներ ջան, կներեք մի քիչ ուշացա։ Ինչ եք խառնվել իրար։ Ինչ է պատահը։ Մաշա, Սոնան չկա։ Ո՞նց չկա։ Ոնց Սոնան չկա։ Շտապ զանգեք ոստիկանություն։ Պետք չի զանգենք, մեկը այնտեղ չի։ Մի բան արեք, ոնց Սոնան չկա, վայ։ Մաշա, դա զարմանալի է։ Դու բացի քեզանից ուրիշի մասին էլ ես անհանգստանում։ Հա, Տոմա ջան, անհանգստանում եմ։ Սոնայիս մասին է խոսքը։ Մաշա, ինչ բարի ես դու։ Բարիությունը դու պրիշում, Լիլի։ Սոնանից 200,000 փող է պարտք։ Մի բան արեք քթեք։ Լավ երեխեք, եկեք խուճապի չմատնվենք, եկեք մի հատ մտածենք, ուր կարար ինքը լիներ։ Ասում եմ, իսկ կարողա զանգի Գիրան, տեսնենք ուր է։ Ու քեզ թվում ա չենք զանգել, հա Լիլի։ Ոայ, զանգել ենք հեռախոսը անջատած է։ Երեխեք, ես կարծում եմ Սոնան պրոստը թքել է ամեն ինչի վրա ու թռել է երկրից։ Վարյան չի, պասպորտը իմ մոտ է։ Երոպը Սոնայի պասպորտը քո մոտ ինչ անում։ Նոր ասեցի Զարա, 200,000 փող ապարտք։ Երեխեք, եկեք մի հատ խոճապի մատնվենք, էլի։ Չի ոմը։ Դե խոճապի չմատնված չեն գտել, եկեք մի հատ խոճապի մատնված փորձենք։ Երեխեք, գիտեք ինչ եմ առաջարկում, եկեք զանգենք Սոնայի տանեցիներին։ Հա, բայց իրանց համար ով ունի։ Ես իրա պապայի համար ունեմ։ Մի հարց կարելի է, Լիլի։ Հա, Տոմաս։ Իրա պապայի համարը քեզ որտեղից։ Երեխեք, դե բոլորի պապաների համարն էլ ունեմ, բացի Մաշայինը, բոլորի բացի Մաշայից։ Ինչ շատ հետաքրքիր է, բա Մաշայի պապայի համարը ինչ չունես։ Տոմա, դե մեծ մարդ այն չեմ ան իրա համար։ Լավ երեխեք, այդ հիմա կարևոր չի, Լիլի զանգի։ Ալո, հա, Լենլիկ ջաջա, բարև ձեզ։ Հա, լավ, լավ։ Հա, Լիլ, ինչ ասեց։ Երեխեք, ասեց, կինս կողքսա, հիմա հարմար չի, հետո կզանգի։ Ես իհարկե չեմ ուզում վատ բան մտածեմ, բայց կարծում եմ Սոնային փախցրել են։ Օ, այդ դեպքում բավական չենք իմանա տեղը։ Ինչի՞, Մաշա։ Դե Սոնան Երևանում այդքան բազարների մեջ հանգե։ Ոնց իմանանք ով ա տարել, ով կոնկրետ ով ա տարել։ Մաշա, հումորի ժամանակ ես գտել։ Ոյ։ Լավ, ենթադրենք ինչ որ մի հատ տղա Սոնային փախցրել ա։ Բայց հեռախոսը ինչ է անջատած։ Էհ։ Տոմա, ինձ հետաքրքիր բաներ ես ասում։ Տեն ժամանակ համ հեռախոսն են անջատում, համ էլ լույսերը։ Լիլի, ես ամբողջ ընթացքում մի հատ խելացի բան չասացիր։ Հեսա կասեմ, Տիգրան մեծը կառավարել է Քրիստոսից առաջ 95-ից 55 թվականներին։ Լավա։ Բրավո, բրավո։ Նստի 5։ Երեխեք, մի հատ եկեք զանգենք Կիևյան մոստի տակ։ Մի անգամից կասենք վայ մտել հետները ման գան։ Հիշեցի, Սոնան մի քանի օր առաջ հարսանիքի էր հրավիրված, հաստատ Ազապը իրան ընդեղ տեսել է ու փախցրել է։ Եկեք զանգենք այդ Ազապին։ Լիլի, ո՞նց զանգենք, եթե մենք չգիտենք այդ տղան ով է, դաժա անունը չգիտենք։ Մաշա, ո՞նց չգիտենք, նոր Տոման ասեց, անունը Ազապ է։ Նա ուրիշ բան եմ ասում, չէ՞։ Եթե փախցրել են Սոնային, ուրեմն կարող է իր համար փրկագին պահանջեն։ Առաջարկում եմ փող հավաքենք, որ պատրաստի գումար ունենանք մեր մոտ։ Ես պատրաստ եմ 1500 դրամ տրամադրել։ Ահա, Մաշան իր եք հատ ղարսը սոհաբերեց Սոնային։ Իսկ կարող է միանգամից քեզ զոհաբերեմ բորշին, որպես ոսկոր։ Բարև ձեզ։ Բարև ձեզ։ Չհասկացա։ Բա Սոնան ուր է։ Լուիզա, Սոնան անհետացել է։ Վերջապես, վերջապես հասկացա, որ բեմը իրանը չի ու գնաց։ Վերջապես, վերջապես։ Բա դու երբ ես հասկանալու, որ երկրային կյանքը քոնը չի։
Ես կգնամ միայն քո երազներում, եղավ Զարա։ Դու իսկ ակրաս երազներում մի քանի անգամ տեսել եմ։ Ու դրանից հետո երազներին չեմ հավատում։ Աղջիկներ, ասում եմ, ուր էր տենց բախտ, հերթով չքանայիք ես ակումբից։ Յո, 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 յո։ Որ մնայիր մենակ այնպես ինչպես սկզբում էր։ Լավ, երեխեք, մի կրվեք, ավելի լավ սպասենք Չարենցը գա, մի հատ հասկանանք Սոնան ուր է, հարցնենք։ Հələ մի րոպե, բայց կարող է Չարենցն էլ չգիտի, որ Սոնան չկա։ Եկեք նենց անենք, որ չիմանա։ Հա, երեխեք, եկեք դրա համար իրար քիփ-քիփ կաննենք, կաննենք, որ հանկարծ չնկատի ինչ որ մեկը փակացել է։ Այսինքն քի։ Ու իսկ դու էլ քի։ Բարև ձեզ, աղջիկներ, ո՞նց եք։ Բարև։ Ինչ եք կպել իրար։ Ցուրտա, կաննել ենք, որ չհիվանդանանք, չմրսենք։ Շատ ճիշտ եք անում, շատ։ Մենա տեսեք, Սոնան մրսել է, հիվանդացել է։ Լուրջ ես ասում։ Հա, բա։ Բա, մենք գիտենք, բան ա պատահել։ Բա, որտեղ ա մրսել։ Դե առևանգել են, չէ՞, վիկուպ են պահանջում, այդ մութ պատվալում ցուրտ պահել են, տենց տանջում են, բան, այդտեղ մրսել է, հիվանդացել է, կապել են, սենց տանջում են երեխեք։ Ոայ, երեխեք, դե եթե կապել են։ Եկի կամոթա չխանգարենք, թող տանջեն։ Լիլի, դու կարա սուս մնաս։ Չարենց բան չենք անել։ Ինչ պտի երեխեք, պտի մեր բոլորիս աշխատավարձերը հավակենք, դնենք իրար վրա տանք էդ 30 միլիոն դրամը, որ Սոնային բաս թողեն։ Ձյատ, մտարին։ Ասը։ Ինչ մեր աշխատավարձը տենց բարձր է։ Դա 30 միլիոնը, որ բաժանում ես 10 տարվա, չանում չէ մեր իրատեղը։ Ոխ, մենք ես բեմի վրա 10 տարի խաղալու ենք, դսեց։ Մի ռոպե, 30 միլիոն, երեխեք, Սոնան մեզ պետք, Հայան ինչ էր անում։ Լավ, Զարա, ամոթ է, ինչ ես խոսում, գնացեք պատրաստվելու, թարգի ամոթ է, հոսակցուներ, ինչ ես խոսում, Զարա ճան, գնացեք, երեխեք, գնացեք պատրաստվելու, առագացրեք, ես այդ հարցերը կլուծեմ, հարցերը կլուծեմ, Մարջ ջան, ճիշտն ասած ես այսօր արդեն տակացել եմ, ասեմ ավելին, միջև հիմա տակ եմ։ Կակրաս, երկաթը տակ տակ են ծեցում, գնացիք։ Շարունակությունը դիտեք Shunt Digital TV հավելվածով ցանկացած ժամանակ ձեզ հարմար տեղում։ Իդեպ տեսադրան բաժնում կգտնեք Shunt-ի բոլոր ռեյտինգային հաղորդումները, սերիալները, մուլտերը և ֆիլմերը։